Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում մեծ եղեռնի 100-երորդ տարելիցին ընդառաջ փոստային թողարկումների մարման արարողություն է այս տարի հայփոստը թողարկել է 3 դրոշմանիշ, նվիրված գերմանացի աստվածաբան եւ հայասեր Յոհաննես Լեփսիուսին, անգլիացի դիվանագետ Ջեյմս Պրայսին եւ մեծ եղեռնը վերապրած Ավրորա Մարդիկանյանին։ Այս տարի Ջեյմս Պրայսի 175-ամյակն էր, իսկ նա երկրորդական դեմք չէր հայասիրական շարժման մեջ, բրիտանական հայասիրական եւ ընդհանրապես։ Ուրեմն առիթը 175-ամյակն է, որը ըստ կարգի համապատասխանում էր, որպեսզի հիշատակվեր։ Լեփսիուսը, դե գիտեք, ահռելի աշխատանքի կատարել եւ Ավրորա Մարդիկանյանին հետաքրքիրը որպես ֆենոմեն։ Առայժմ 20,000 տպականակով թողարկված նոր նամականիշները շրջանառության մեջ են մտել այս տարվա սեպտեմբերի 24-ից։ Փոստային առաքումների միջոցով դրանք կտարածվեն ողջ աշխարհում, դառնալով ինֆորմացիայի յուրատեսակ կրիչներ։ Հոգիների աճուրդ կինոնկարը հայոց ցեղասպանության մասին առաջին գեղարվեստական ֆիլմն է։ Այն նկարահանվել է 1919-ին հոլիվուդյան Մետրո Գոլդուին Մայեր կինոընկերության նախաձեռնությամբ։ Ֆիլմի հիմքում դրանից 1 տարի առաջ Նյու Յորքում անգլերեն լույս տեսած հոշոտված Հայաստան հուշագրությունն է, ցեղասպանությունը վերապրած ականատեսի առաջին փաստավավերագրական նյութերից մեկը։ Հեղինակը Խարբերցի Արշալույս Մարտիկյանը, նույն ինքը Ավրորա Մարդիկանյանը կամ հայկական Ժաննա Դարկը, ինչպես նրան անվանեցին Միացյալ Նահանգներում, 15 թվին կորցնում է ընտանիքը, վաճառվում է Անատոլիայի ստրկաշուկաներից մեկում, հայտնվում թուրքական հարեմում, որտեղից 2 տարի անց փախչում է։ 17 թվականին հասնում է Էրզրում, այնտեղից անցնում Պետերբուրգ, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Նյու Յորք, ուր և բնակություն է հաստատում։ Նրա հուշերի հիման վրա ստեղծված ֆիլմն առանձնահատուկ է նրանով, որ սցենարի հեղինակն ու գլխավոր դերակատարը հենց Արշալույս Մարտիկանյանն է։ Աղջինակը 15-ամյա, որ այդ սարսափներով անցել է հոգեբանական այդ ծանր ապրումներից հետո, գալիս է մեկ այլ ուրիշ երկրի, այդ մշակութային շոկը ապրելուց հետո պատմում է իր պատմությունը եւ ամենա իրոք հերոսական այն, որ համաձայնվում է 3 տարի անց իր գլխով անցածը նորից վերարտադրել ֆիլմում։ Եվ ֆիլմի ժամանակ կոտրում է ոդկը։ Հարեմից փախչելու տեսանի ժամանակ, երբ որ մի կտուրից մյուսն է տնում, սայթակում ընկնում է, կոտրում է ազդրոսկը, բայց այդպես գիպսով, ցնցոտիներով գիպսը ծածկելով շարունակում է նկարանալ։ 20-ական թվականներին ֆիլմը մեծ էկրան բարձրացավ, ցուցադրվեց բազմաթիվ բարեգործական միջոցառումների ժամանակ Նահանգներում, Մեծ Բրիտանիայում, Եվրոպայում։ Հայկ Դեմոյանի ջանքերով Հայաստան է բերվել Արշալույս Մարտիկանյանի անձնական արխիվը, նամակները, մանկության լուսանկարները, որտեղ փոքրիկ Արշալույսն է եւ Մարտիկյան ամբողջ գերդաստանը։ Դրանք դեռ ջարդերից առաջ Արշալույսի ծնողներն ուղարկել են Նահանգներում բնակվող ազգականներին։ Ցեղասպանության ինստիտուտ թանգարանում պահվում են նաև հայոց եղեռնի մասին առաջին գեղարվեստական ֆիլմի պահպանված կադրերը։ Առայժմ 20,000 տպականակով թողարկված նոր նամականիշները շրջանառության մեջ կմտնեն այս տարվա սեպտեմբերի 24-ից։ Փոստային առաքումների միջոցով դրանք կտարածվեն ողջ աշխարհում, դառնալով ինֆորմացիայի յուրատեսակ կրիչներ։ Նամականիշը բացի փոստային վճարման նշանակության ունի նաև ուսուցողական պատմամշակութային ուսուցողական նշանակություն, եւ շատերը նամականիշների միջոցով են ծանոթանում տվյալ երկրի պատմությանը, մշակույթին։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։